Բարի գալուստ Կինոյի քաղաք։ Կինոն ներսից ու հենց ակունքներից Սինեսիթիում կրթությունը սկսվում է մուտքից, Լումիերներից մինչև Լարս ֆոն Տրիեր։ Կինոյի հարյուրամյակը ձգվում է նախասրահից միջանցք։ Այստեղ էլ ֆրանսիական նորալիքն է, կինոյի հեղափոխական ու նորարարական շրջանը։ Մենք հայկական նորալիքը փորձում ենք բերել ու ասել, որ պետք է կարծրատիպերը ջարդենք։ Քաղաքի կենտրոնից հեռու Նոր Նորքի երրորդ զանգվածում է գտնվում Հովհաննես Գալստյանի կինոքաղաքը, Սինեսիթին շարժապատկերային արվեստների կրթական ու արտադրական կենտրոնը։ Այստեղ ուսանողներին տալիս են կինո և հեռուստատեսային ոլորտի տեսական և գործնական գիտելիքներ։ Այստեղ 5 աստվածներն են կինոյի, որոնց պետք է դիմեն երիտասարդ ռեժիսորները առաջին ֆիլմերը նկարանեց, որպեսզի օգնություն ստանան, դա շատ ծանր բան է առաջին ֆիլմը նկարելը։ Բունյուելը, Գոդարը, Բերգմանը, Անտոնիոնին և Ֆելինին։ Ոչ ստանդարտ, բայց ակադեմիական կենտրոնում գործում է Action Kino Lab-ը, 12 ուսանողներն արդեն ունեն բարձրագույն կրթություն կինոարվեստի ոլորտում։ 10-րդ ավելի զբաղվում եմ, ես ինքս դոկումենտալ նկարներ եմ արել, ֆիլմեր եմ նկարել դոկումենտալ, բայց ես խաղարկային լավ ֆիլմ նկարելն է հետաքրքրում։ Գիտելիքներից բացի Սինեսիթին տալիս է նաև դրանք իրագործելու ռեալ հնարավորություն, 10 ամսվա կուրսի ավարտից հետո ուսանողները կինոքաղաքից դուրս կգան իրենց առաջին ֆիլմով։ Դրա համար կենտրոնն ունի տեխնիկական պայմաններ, ֆինանսական գործընկերներ։ Ֆիլմերն ավարտվում են այն ժամանակ, երբ որ հայտնվում են շուկայում։ Մենք սկսել ենք առաջի ֆիլմերից, կարճ ֆիլմերից, իրենք պետք է հասնեն շուկա։ 12 մասնագետ, 8 նախագիծ, 4 ֆիլմ տարեկան պլանը գծված է, առաջին քայլերն արված։ Սինեսիթիում, որի սրահներում միշտ հնչում է կինո երաժշտություն և որի պատերը հիշեցնում են կինոյի պատմությունը, վերածնվելու է հայկական կինոինդուստրիան, կինոքաղաքի բնակիչների հստակ նպատակն է։ Անի Հակոբյան, Խաչատուր Եսայան, ժամը լրատվական։